Պարոն Մամիջանյան, դուք ինչպես եք մեկնաբանում Նիկոլ Փաշինյանի վաղ առավոտից իրականացվող գրառումները։ Հուսով եմ կարդացել եք և այդ բառապաշարը հիմա այստեղ մեջ բերելու կարիք չկա։ Ցավոք կարդացել եմ։ Գիտեք, այստեղ գալու ճանապարհին մտածում էի, թե ոնց կարելի է մեկնաբանել այդ ամենը։ Գիտեք, թերևս ամենապարզ բացատրությունը հետևյալն է։ Նիկոլ Փաշինյանը քաղաքական դիակ է։ Դիակները, երբ որ ժամանակին չես հավաքում, գարշահոտություն են տարածում։ Ու դա առաջին հերթին մեր մեղավորությունն է, որ այդ քաղաքական դիակը դեռևս հավաքված չի։ Սա եթե այսպես փիլիսոփայական, եթե բովանդակային, դրա մասին այսօր առավոտյան գրել է «Պատիվ ունեմ» խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը, եթե չեմ սխալվում, մայիսի 22-ին Ադրբեջանի հոգևոր առաջնորդը հրապարակային արշավ էր սկսել հայ առաքելական եկեղեցու դեմ։ Մայիսի 30-ին, չէ, երեկ կառավարության նիստին մայիսի 29-ին այդ արշավը շարունակեց վարչապետի աթոռին նստածը, իսկ այսօր արեց մի գրառում, որը, գիտեք, մենք որ կարդացել ենք, դա հələ ոչինչ։ Բայց ես շատ ուզում եմ, որ այս գրառումը կարդան քաղաքացիական պայմանագրի պատգամավորները, ում ճնշող մեծամասնությունը վստահաբար մկրտված է հայ առաքելական Սուրբ Եկեղեցում, ովքեր պսակադրություն են անցկացրել հայ առաքելական Սուրբ Եկեղեցում,